Անի Սամսոնյան։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան։ Ես Լուսավոր Հայաստան խմբակցության 140 եւ պլյուս 11 առաջարկներում ունեի ընդամենը 4 առաջարկ։ Շատ քիչ, 4, բայց 3-ն էլ խոշոր առաջարկներ էին եւ ես այդ առաջարկները ներկայացրել էի, որովհետեւ կար դրա համար անհրաժեշտություն։ Օրինակ առաջարկել էի, որ Արարատի մարզի Արևաբույր համայնքում կառուցենք նոր դպրոց, որովհետև դպրոցը վերանորոգման որևէ հույս չունի եւ ենթակա էլ չի, հակառակ դեպքում կտայ վերանորոգման առաջարկ։ Առաջարկել էի նաեւ, որ Արարատի մարզում, Արարատ քաղաքում վերջապես կիսականդ 30 տարվա շենքը ավարտին հասցնեն եւ մարդկանց տան բնակարաններ։ Առաջարկել էի, որպեսզի ծարավ աղբյուր թաղամասը, որը բնակեցված է լրիվ ամբողջությամբ երիտասարդ աճող ընտանիքներով, որը չունի դպրոց, կառուցել դպրոց, հնարավորություն տալ ունենալու այդ ընտանիքներին դպրոց, սակայն իմ առաջարկները չեն ընդունվել։ Եվ ես ուզում եմ, որպեսզի դուք հիմա կանգնեք եւ ուղիղ ասեք, թե ինչու չեք ընդունել իմ առաջարկները։ Շնորհակալություն։ Ես այլ ընտրանք չունեմ, էլ ճիշտ ասած կանգնած եմ եւ ուղիղ էլ պիտի ասեմ, եւ ուղիղ էլ պիտի ասեմ, բայց ասածս նաեւ իր մեջ մի քիչ հարց է պարունակելու։ Իսկ օրինակ այդ ձեր առաջարկները, որ ներկայացվել են, դուք մնացած առաջարկների համատեքստում քննարկել եք իրանց, որտեղ հիմա դուք այնպիսի հարց ձևակերպեցիք, որ չընդունելը առնվազն մեղմ ասած լավ բան չի, եթե չասենք ավելի կոպիտ բառերով, բայց ես ճիշտ ասած այդպես չեմ վերաբերվում եւ փորձեմ պարզաբանել, թե ինչու, որովհետեւ ձեր առաջարկը կտրված անթանրապես, ներողություն եմ խնդրում այդ ձևակերպման համար, կոնտեքստից, այսինքն մենք հիմա ասում ենք դպրոց կառուցենք, դուք ասում եք կոնկրետ այստեղում այս դպրոցը կառուցեք, ինչի շրջանակում, այսինքն այդ ինչի շրջանակումը վերաբերում է հետևյալին, մենք վերլուծել ենք, իրավիճակը գնահատել ենք, հասկացել ենք, ունենք ռազմավարական ծրագիր, առաջնահերթությունները որոշել ենք եւ պարզել ենք, որ առաջնահերթը ձեր մատնանշած համայնքում դպրոցի կառուցումը, բայց մերժել ենք, ես կարծում եմ այդպիսի բան չի եղել, այսինքն մենք ընդհակառակը խորապես համոզված ենք, որ պետք է գնալ այն ճանապարհով, որը թույլ կտա մեզ բոլորիս բացահայտել այն առաջնահերթությունները, որոնք մենք մեզ կարող ենք թույլ տալ, եւ ձեր մնացած բոլոր առաջարկների հետ կապված էլ մոտեցումը հենց այդպիսին է եղել, ոչ թե մենք առանձնակի վերաբերմունք ենք ունեցել, այլ ասել ենք, որ մեր պատկերացրած տրամաբանությունը որևէ ռազմավարության շրջանակում այս կամ այն գործողությունը իրականացնելն է, համոզվելն է, որ այդ միջոցառումը տալու է այն արդյունքը, ինչը որ մեր համար նպատակադրված է, որտեղ հակառակ դեպքում լավ մտադրություններ, ցանկություններ, վստահ եմ, որ դուք ելին ունեք, դուք մենակ առանձնացրել եք, խաղվածք եք արել այնքան մասը, որը համարել եք, որ այնքան կարևոր է, որ արժի, որ առաջարկվի բյուջեի նախագծում ներառելու համար, բայց եթե այդքան գտասիրտ չգտնվեիք մեր նկատմամբ, կարող էիք ավելի շատ առաջարկել, որովհետև համոզված եմ, որ դուք ունեք ավելի շատ, դուք չէ միայն, ի դեպ, այդ մեզանից յուրաքանչյուրը ունի ավելի շատ լավ մտքեր, լավ գաղափարներ, բայց դրանք պետք է կարողանալ տեղավորել մեր այս տրամաբանության մեջ, մեր կարծիքով պատճառը միայն դա է, այստեղ ոչ մի առանձնակի վերաբերմունք ձեր նշած խմբերի նկատմամբ կարծում եմ փնտրելը տեղին չի լինի։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն Ջանջուղազյան, ձեր տրամաբանության մեջ ես արել եմ առաջարկներ, որովհետև մեկ տարի է ձեր կառավարությունը խոսում է կրթության, որակյալ կրթության, դպրոցների վերականգնման անհրաժեշտությունից և խոսում է այն մասին, որ կրթությունը մեզ համար այն կարևորագույն սկզբունքն է, որ մենք պետք է հասնենք մեր նպատակներին, օրինակ անենք տնտեսական հեղափոխություն, օրինակ զարգացնենք երիտասարդ ուժեղ կրթված սերունդ, և շատ այդ հայտարարությունները շատ են եղել, և հիմա ես չեմ հասկանում, թե ինչ է նշանակում, որ դպրոց կառուցելը մեզ համար անհրաժեշտություն չէ և կոնտեքստից կտրված է։ Արևաբույր համայնքում կոնկրետ 30 տարի մարդիկ պայքարել են, որ դպրոց ունենան, հներից հույս չեն ունեցել, նորերի հետ հույս ունեն, դուք հիմա ասում եք, որ դա մեզ համար առաջնահերթություն չի։ Ծարավ աղբյուրի մասին ես հարց եմ տվել նախարար Արայիկ Հարությունյանին, ասել է, դա մեզ համար խնդիր է, մենք մտածում ենք, լուծումներ ենք փորձում գտնել, միջև այսօր լուծում չի գտնվել, բայց այսօր դուք մեզ ասում եք, որ դա անհրաժեշտություն չի, և այդ ընտանիքները մնացել են Գազպրոմի թանկ դպրոցի հույսին կամ
գերինեն, ես ուղղակի չեմ հասկանում ձեր տրամաբանությունը այս հարցում։ Շնորհակալ եմ, ես փորձեմ մանրամասնել։ Շատ ափսոսում եմ, որ ին պատասխան ընկալվեց այնպես, որ դպրոց կառուցելը մեր համար առաջնահերթություն չի։ Շատ եմ ափսոսում ուղղակի, որովհետև դպրոց կառուցելը, եթե առաջնահերթություն չլիներ, բյուջեում այդ գումարները նախատեսված չէին լինի։ Եթե չեմ սխալվում, 22 դպրոցի կառուցման համար ընդհանուր առմամբ բյուջետավորված միջոցներ կային, որոնց մի մասը այսօր քիչ առաջ ներկայացրածս այդ հավելվածումա տեղավորված, և 1 միլիարդ դրամի չափել մոտավորապես բյուջեի հիմնական մասումա կապիտալ ծախսերի հավելվածում տեղավորված, որը ենթադրում է 3 դպրոցի կառուցում, այնպես որ դպրոց կառուցելը մեր համար առաջնահերթ է։ Բայց դա չի նշանակում, որ հատկապես ձեր առաջարկած դպրոցը պիտի լինի առաջնահերթ, և հատկապես ձեր առաջարկած սոցիալական այս կամ այն խմբի նկատմամբ ձեր պատկերացրած վերաբերմունքը պիտի լինի առաջնահերթ։ Դրանք էլ են առաջնահերթ։ Ափսոսում եմ, որ իմ պատասխանը այդպես անկալվում, բայց այդ առաջնահերթությունների մեջ մենք պիտի ամեն տարի կամ ամեն ժամանակահատվածում մեր հնարավորություններին համարժեք առաջ գնանք, իսկ որ կարողությունը խոսում է, միայն չի խոսում, նաև գործողություններ անում։ Սա էլ պետք է արձանագրենք ուղղակի։ Շնորհակալ եմ։